Հողից հանած, ձեռքերին կպած, հողի բույրով այսօրվա կարտոֆիլն այլ բանն էր խոստանում։ Դրանք հավաքեցի, բերեցի տուն, այնուհետև սկսեցի մաքուր ջրով լավ լվանալ, որպեսզի իրենց ոսկեգույն գույնը տարածվի ամենուրեք։ Սկսեցի կեղևազատել, այնուհետև մի քանի անգամ անընդմեջ ջրով լվացի, որպեսզի մաքուր լինի։ Դա է հենց կարևորը, գործը պետք է մաքուր անել։ Վերցրեցի տախտակը ու, ինչպես ասում է տատիկս, պետք է կտրատես մաքուր, գեղեցիկ և բոլորը հավասար։ Սկսեցի կտրատել, այնուհետև վառարանը մեզ էր սպասում։ Մի լավ աղցանեցինք և սկսեցինք շարել կարտոֆիլները։ Տեսեք, ինչքան գեղեցիկ են, ինչքան հավասար ու նուրբ են։ Դրանք շարելուց հետո մեր կրակը ավելի թեժացավ և սկսեցին արագ-արագ պատրաստվել։ Մենք դրանք մատուցեցինք մեր պահածոյացրած վարունգներով։